Պետք է պատրաստվենք պատերազմի, որպեսզի պատերազմ չլինի, սրանք հռչակավոր կոմանդոսի Հայաստանի պաշտպանության նախկին փոխնախարար Արցախյան գոյամարտի հերոս գեներալ-մայոր Արկադի Թադևոսյանի խոսքերն են՝ ուղղված Սանկտ Պետերբուրգի հայ համայնքին։ Պաշտպանության նախարարության պատվիրակության կազմում Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաք ժամանած հերոսին Սուրբ Կատարին է հայկական եկեղեցու վերնատուն մշակութային կենտրոնում ջերմընդունելություն էր սպասվում։ Նուրահատուկ այս ֆլեշմոբը կազմակերպել էին Սանկտ Պետերբուրգի հայ առաքելական եկեղեցու Նոր Սերունդ երիտասարդական կազմակերպության հայագիտական ակումբի անդամները։ Արդեն կես տարի է մենք Նոր Սերունդ կազմակերպությունով իրականացնում ենք մի ծրագիր, ակումբ հայագիտական, որի շրջանակներում հավաքվում եւ զրուցում ենք հայագիտական տարբեր թեմաների շուրջ, դասախոսություններ, սովորում ենք երգեր, պարեր նաեւ եւ այս խումբը, հա, հավաքվեց, որոշեց, որ կոմանդոսին պետք է անի յուրօրինակ նվեր, դա կոմանդոսին նվիրված երկի կատարումներ եւ հենց այդպես էլ որոշեցինք ու կարծես ստացվեց։ Դալիճից կոմանդոսին ուղված հարցերը տարաբնույթ էին ադրբեջանցի մարդասպան Ռամիլ Սաֆարովի ազատ արձակումից մինչև Արտագաղթ եւ իհարկե Շուշիի ազատագրում։ Հրամանատարն արձանագրեց, Շուշին ազատագրվել է մարտական բարձր ոգու շնորհիվ հակառակ ռազմարվեստի բոլոր կանոններին։ Ռազմարվեստի դեպ կոմանդոսն ուսումնասիրել է Լենինգրադի տրանսպորտի եւ թիկունքի ռազմական ակադեմիայում։ Ռոդնոյ մոյ գորոդ, կոտորի յա պրովել Սա ինձ համար հարազատ քաղաք է, որտեղ սովորել եմ 5 տարի։ Անշուշտ այստեղ գալով հիշում եմ անցած ուղին։ Իսկ հայ համայնքի հետ հանդիպումն արտացոլում է հայկական իրականությանը։ Այնինչ ուզում եմ ես, ինչ է կատարում Հայաստանում, ինչպես է ապրում հայ ժողովուրդը, ինչպիսին է մեր զինված ուժերի վիճակը։ Զգացում եմ, որ բոլորը սիրում են հայրենիքը, հպարտանում եւ պատրաստ են օգնելու։ Դա այն միասնությունն է, որը պետք է ցուցադրենք ողջ աշխարհին։ Արկադի Տեր-Թադևոսյանի կենսագրությունն իր պատվավոր տեղն է զբաղեցրել վերջերս լույս տեսած հայազգի մարշալները, գեներալները եւ ծովակալները Սանկտ Պետերբուրգում տեղեկագրքում այս քաղաքում երբևէ ապրած, սովորած կամ ծառայած հայազգի այլ զորավարների կենսագրությունների կողքին։